2015 թվականը Գյումրիի համար նշանավորվեց փողոցաշինական լայնածավալ աշխատանքներով։ Տարեսկզբին քաղաքապետ Սամվել Բալասանյանը նախանդրադարձավ 2014-ին ջրաշինարարների կատարած աշխատանքների նյութերացումներին։ Ջրաշինարարների հետ տարեսկզբին հանդիպման ընթացքում պայմանավորվածություն ձեռք բերվեց բարեխղճորեն կատարել աշխատանքները և դրանք անպայման համաձայնեցնել քաղաքապետարանի հետ։ Իրականում այս խորհրդակցությունը ոչ թե հանդիսացավ ջրաշինարարների հետ համատեղ աշխատանքի հիմք, այլ նմանատիպ բաց խորհրդակցությունների սկիզբը, երբ տարվա ընթացքում պարբերաբար բարձրաձայնվում էին բոլոր դժգոհությունների մասին։ Ամենը ինչ պայմանավորված, որ իրանց ձեր բրիգադ են պայել երկու հատ, իրանց տեխնիկայով, իրանց ամեն ինչով, ճիշտ է։ Տեսեք, թե մյուս փողոցները տեսած կներ, չէ՞, դեռ կարելի է փայլել, գիտեմ, երևի լաստ մինեն տեղամես ժողովուրդը ոչ չարժեցին։ Ուես ամեն ինչը փողոցները խտրեն, ինձ տես աշխատանք ձեր չի տա։ Ես ուրեմն չեմ թողնելու մեկ մետր քանդե կրամով, մինչև ես սա հարցերը չլուծեմ, մինչև ես փաթեթը փողոցներով լրի չխճապատեմ։ Տարվա վերջին միայն շատ թե քիչ երևաց այդ խորհրդակցությունների դրական արդյունքի նշույլներ, երբ անգամ մի քանի տարվա վաղեմության կատարած աշխատանքներից հետո որոշ թաղամասերում կատարվեցին փողոցները նախկին տեսքի բերելու աշխատանքներ, օրինակ ասֆալտապատվեցին Սլաբոդկա թաղամասի խրամուղիները, որոնք մի քանի տարի արդեն քանդված վիճակում էին։ Շինարարական կազմակերպությունների պատասխանատուների հետ ևս հանդիպում տեղի ունեցավ տարեսկզբին։ Քաղաքապետ Սամվել Բալասանյան ընդհանուր առմամբ հայտնեց իր գոհունակությունը 2014-ին կատարված աշխատանքների որակի հարցում, միաժամանակ որոշ դիտողություններ անելով թերությունների և ժամանակին աշխատանքներին ավարտին հասցնելու ուղղությամբ։ Հաշվի առնելով եղանակային պայմանները, փողոցաշինական աշխատանքները Գյումրիում սովորաբար սկսվում են ապրիլի վերջերից։ Լինում են նաև դեպքեր, երբ չնայած եղանակային պայմաններին, որոշ փողոցներում անհրաժեշտ է լինում կատարել հարթեցման աշխատանքներ։ Նման աշխատանքներ կատարվեցին Վաղ Գարնանը, 58 թաղամասի 11-րդ փողոցում։ Դարապես 600 մետր երկարությամբ հատված փողոցի դրտած ճարդարապետից մինչև Պարուսևակ փողոցը փոսալցման աշխատանքները և ընդհանուր լցման աշխատանքներ հաշտեցման կատարեցինք, մոտարապես 15 ավտոմեքենա խիչ։ Բնակիչների խնդրանքին ընդառաջ գնալով քաղաքապետի հանձնարարությամբ համապատասխան բաժնի աշխատակիցները հարթեցման, փոսալցման, խճապատման աշխատանքներ կատարեցին ամբողջ տարվա ընթացքում քաղաքի տարբեր հատվածներում։ Վերանորոգվեցին կարևոր նշանակություն ունեցող գերեզմանոցներ տանող ճանապարհները, ինչպես նաև Մուշ II թաղամասի փողոցների որոշ հատվածներ։ Այս տարի նախորդ տարիների համեմատ աճել է նաև հիմնանորոգված փողոցների թիվը, ընդ որում այսպես կոչված ավանդական տարբերակների կողքին առաջին անգամ փորձարկվեցին նաև պիլոտային նոր ծրագրեր։ Պիլոտային առաջին ծրագիրը մեկնարկեց Ղուկասյան փողոցում։ Այն իրենից ներկայացնում էր տուֆքարով սալապատման փողոցաշինական տարբերակ, թեև մասնավոր նախադեպեր եղել էին, սակայն Գյումրիում երկրորդական փողոցների հիմնանորոգման համար այս տարբերակն իրականացվում էր առաջին անգամ։ Այս եղանակի համար կարևորը հիմքի նախապատրաստական աշխատանքներն են, իսկ դրանք Ղուկասյան փողոցում սկսվեցին դեռ ապրիլին։ Գրունտային աշխատանքներից հետո հիմքը նախապատրաստվեց սալիկապատման համար։ Առաջին սիմվոլիկ սալիկն էլ այս փողոցում տեղադրեց հենց քաղաքապետը։ 80% ավելի էժան է եւ ավելի դիմասկուն, քան ասֆալտապատումը։ Դրա համար փորձում ենք այս եղանակով հիմա անենք միայն թաղային փողոցները, գրգնում են, որտեղ սա կենտրոնական փողոցներ չի կարող աշխատել։ Խորին շնորհակալությունը նախ առաջի եշտին պարոն մեր քաղաքապետ շատ սիրելի պարոն Փալասանյանին, որ կազմակերպեց այս ամեն ինչը ծնողների համար, մեզ համար, մեզ բոլորիս համար։ Շատ ուրախ ենք, շատ շնորհակալություն մեր քաղաքապետին պարոն Փալասանյանին, ամբողջ կոլեկտիվով մեր շնորհակալություն ենք հայտնում։ Սալիկապատման աշխատանքները թեև դանդաղ, բայց հաստատուն կերպով շարունակվեցին մինչև օգոստոս, և օգոստոսի 21-ին շահագործման հանձնվեց հիմնանորոգված Ղուկասյան փողոցը։ Եղ գալուց ռեզինի սապը պիտի հագնեի կայք, հիմի փարկ ասու, աստված պահե Բալասանյանի արեմ, որպես մաքուր ճանապարհը սարքե ժողովուրդն էսպես մաքուրից տակ կելին կմտնեն։ Շնորհակալ ենք, երեխեքը կելնեին, հնարավոր չէր, խաղալու տեղ չկար։ Նույնիսկ արդեն են աշճաներ հասել, անձրևաչարերը արդեն կելնեին, լսվեին արդեն հայեր։ Շատ ցելաֆաններով, կալոշներով կանցնեին, ռեզինե սապոկներով, իսկ հիմի անձրևից հետո մաքուր, հիստակ։ Շատ ուրախ ենք, որ մեր սիրելի քաղաքապետ պարոն Պալասանյանը փողոցը վերակառուցեց, այսինքն կառուցվեց փողոցը, որ երեխաները կարողանան հանգիստ մաքուր մտնել մանկապարտեզ։ Նույն օրերին շահագործման հանձնվեց մեկ այլ փողոցի եւս Շեդրին փողոցի Գարեգին Նժդեհը շիրակացուն միացնող հատվածը։ Փողոցն իրար է միացնում տեքստիլ եւ պոլիգոն թաղամասերը։ Այս փողոցը հիմնանորոգվեց ասֆալտապատման տարբերակով։ Տարիներ շարունակ այն անտեսված էր եղել, թեև իր նշանակությամբ բավականին կարևոր հանգուցալուծում կարող էր հանդիսանալ կենտրոնական փողոցներից երթևեկության բեռնաթափման հարցում։ Երկար և փառք տարիների ընթացքում ցեխի, ջրի, ճամի միջից ազատման մեր բոլոր ժողովրդի կողմից
հայտնում ենք շնորհակալություն քաղաքապետի Սամվել Պարասանյանին, որը մտածեց այս մեր քաղաքի մեր փողոցի, որովհետև մենք էլ քաղաքացի դառնանք, որովհետև մենք էլ մաքուր փողոցում անցանք։ Նմանատիպ մի անտեսված փողոց էլ, ինչպես բնակիչներն են ասում, Սի կոմբինատ թաղամասի Լալայան փողոցն էր, որի մի հատվածը ևս այս տարի վերանորոգվեց։ Քաղաքապետի աշխատանքային շրջայցի ժամանակ բնակիչները խնդրեցին կարգի բերել նաև կանգառը, որը օրեր անց արդեն վերանորոգված էր։ Փողոցի համար շատ գոհ ենք։ Առաջ տեղ ահավոր էր։ Նստարաններ տեղադրեցին, նստում են, զբաղվում են երեխեքին խաղահրապարակ սարքին։ Փողոցաշինական ակտիվ աշխատանքների ժամանակ սովորաբար քաղաքապետն անձամբ պարբերաբար հետևում է ընթացքին։ Աշխատանքային ամենածավալուն շրջայցից մեկն էլ հատուկ այս հարցի առնչությամբ էր։ Անձամբ հետևելով քարապատման աշխատանքներին քաղաքապետը արիցելեց մի շարք փողոցներ։ Սալիկապատման պիլոտային ծրագրումներ արված երկրորդ փողոցը Գրիբոյեդով փողոցներ։ Քաղաքապետն անձամբ ավանդույթի համաձայն տեղադրեց առաջին քարը, որով սկիզբ դրվեց ևս մեկ փողոցի բարեկարգման աշխատանքների, որոնք շարունակվեցին մինչև օգոստոսի վերջ։ Ընդհանուր առմամբ օգոստոս ամսին տեղի ունեցավ 3 փողոցի հանդիսավոր բացում։ Շնորհակալ ենք մեր քաղաքապետից, որ այս գործը ձեռնարկել է։ Անբարեկարգ վիճակում էր գտնվում, բայց հիմա մեր պարոն քաղաքապետ Բալասանյանի ուժերով փողոցը վերականգնվեց։ Բոլորսեք շնորհակալ ենք, ասենք որ այս տարի մեր փողոցի տարածքը լինի մյուս փողոցներ։ Աշխատանքները ամռանը սկսվեցին նաև Ջիվանու փողոցում, ու եթե սկզբում նախատեսված էր փողոցի մի փոքր մասի վերանորոգումը, ապա բնակիչների խնդրանքին ընդառաջ գնալով քաղաքապետ Սամվել Բալասանյանի հանձնարարությամբ հետագայում փողոցն ամբողջությամբ ընդգրկվեց հիմնանորոգման ծրագիր։ Ջիվանի փողոցի բացումը տեղի ունեցավ Գյումրի օրտոնակատարությունների շրջանակներում։ Քաղաքապետարանն այսօր առավել մեծ ուշադրություն է դարձնում այսպես կոչված երկրորդական հարցերի, որոնք ավելի շատ անհրաժեշտ են մեր հասարակ քաղաքացիների համար։ Անձինս մեր փողոցի ցեխի եւ փոշու մեջ գրված փողոցը այսօր շատ բարեկարգ, գեղեցիկ եւ բոլորի համար հաճելի անցուղի է դարձել։ Մեր փողոցը 30 տարուց ավելի բարեկարգում չէ տեսել, հա։ Իսկ մի շատ լավ է, շատ շնորհակալ ենք մեր քաղաքապետից, մեր շինարարներից։ Նորմալ մարդիկ սարկեցին շնորհակալություն սարկողներից, քաղաքապետարանից, ով մասնակցել է աշխեգից։ Մնագուրը ժողովուրդը նորմալ դիրություն են փողոցին մաքուր պահին։ Էգան մարդիկ սարկեցին, աբրի իրան ցարևա, նման մարդիկ դող շատ եղն են քաղաքի համար, շատ ընտիրա, շատ գողի շնորհակալ ենք։ Ստե 30 տարի աբրում է, ես պանը չէի տես, եսի հրաշկա։ Այսքանով սակայն փողոցաշինական ծրագրերը 2015-ին չավարտվեցին։ Երկրորդ պիլոտային ծրագիրն իրականացվեց Անի թաղամասում։ Պարուսևակ փողոցի վերջնամասից դեպի Էմիլի Արեգակ տանող փողոցը վերանորոգվեց հատուկ տեխնոլոգիայով։ Ասֆալտապատման այս եղանակի հիմնային շերտը ոչ թե խիճն է, այլ բետոնը, որը ստացվում է տեղում հատուկ տեխնիկայի միջոցով։ Այն ֆինանսապես ավելի մատչելի ավանդական ասֆալտապատումից գրեթե նույն գումարն է, ինչ սալապատումը, սակայն ի տարբերություն սալապատման այն ավելի արագ է եւ կարճ ժամանակ անց փողոցը պատրաստ է շահագործման։ Այսօրվա մեր փողոցների այդ իրավիճակը, այսինքն կիսատ ասֆալտը, շեբենը, մյուսը, որը խառնվում է ցեմենտի հետ, շաղաղ է ստացվում, եւ այդ շաղաղը ուրեմն հավասարաչափ բաշխվում է հատուկ մեքենայով։ Ու տարբեր տեսակի նաև կտրվածներ են անում, ստացվում է մի հետարքիր ուրեմն ամրություն, հիմք, որի վրա 4 սանտիմետր ասֆալտապատվում է։ Փողոցաշինական աշխատանքներին քաղաքապետ Սամվել Բալասանյանը չբավարարվեց պարբերական շրջայցերով ու որոշեց, որ ամենաանմիջական մասնակցությունը կունենա նորոգվող ճեմափողոցի աշխատանքներին։ Խոսքը Աբովյան նախկին Ալեքսանդրովսկի փողոցի մասին է, որը երկրաշարժից հետո տարիներ շարունակ կիսականդ վիճակում է եղել։ Քաղաքապետի գլխավորությամբ քաղաքապետարանի աշխատակիցները, ինչպես նաև քաղաքապետարանի ենթակայության կառույցների ներկայացուցիչներն անձամբ սկսեցին փողոցի բարեկարգման նախապատրաստական աշխատանքները։ Շատ գեղեցիկ փողոց են լինելու, նախագիծը շատ գեղեցիկ է։ Մեջտեղի հատվածում լինելու են լույսեր, նստարաններ, եւ այսօր պետք է մենք հասկանանք, որ մենք մեր ձեռքերով պետք է մեր տունը կառուցենք։ Աբովյան փողոցը վերջնական տեսքի կբերվի հաջորդ տարի, իսկ մինչ այդ ակտիվ աշխատանքներ ընթանում են քաղաքի տարբեր հատվածներում ևս։ Սեպտեմբերին Նիզամի փողոցում տեղադրվեց առաջին սալիկը, իսկ հոկտեմբերին շահագործման հանձնվեց հիմնանորոգված Մազմանյան փողոցը, որտեղ փողոցաշինական աշխատանքներ տարիներ շարունակ չէին կատարվել։ Քանի որ նորոգվում են Ռուստավելի և Գորկի փողոցները, ուստի ամբողջականությունը պահպանելու համար քաղաքապետի նախաձեռնությամբ որոշվեց Մազմանյան փողոցը ևս հիմնանորոգել։ Ինչ վերաբերում է սալիկապատված Նիզամի փողոցին, ապա այստեղ աշխատանքներն ավարտվեցին նոյեմբերի 24-ին, երբ փողոցի վերանորոգված հատվածի բացմանը մասնակցում էր նաև քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Սա 2015 թվականին Գյումրիում սալիկապատման եղանակով վերանորոգված թվով 3-րդ փողոցն էր։ Այս պիլոտային ծրագիրը շարունակվելու է նաև հաջորդ տարի, և ընդգրկելու է մեկ տասնյակից ավելի երկրորդական փողոցներ։
Բացի հիմնանորոգման, այս տարվա լայնածավալ աշխատանքներից կատարվել են նաև մասնակի վերանորոգման, հարթեցման և խճապատման աշխատանքներ այնպիսի փողոցներում, որոնք անբարեկարգ լինելու պատճառով մոռացված են վարորդների կողմից։ Պետական բյուջեից հրատապ ծրագրով փողոցաշինության համար կառավարությունը գումար հատկացրեց Գյումրիի 3, Ռուստավելի, Մադոյան, Չայկովսկի փողոցների հիմնանորոգման համար։ Ընդհանուր առմամբ տեղական և պետական միջոցներով այս տարի հիմնանորոգվեց 15 փողոց կամ փողոցի հատված, որը Գյումրիի համար բավականին բարձր ցուցանիշ է։